Համայնքների խոշորացումը դժգոհությունների ալիք է բարձրացրել Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում ու համայնքներում։ Աշնանը հոկտեմբերի 17-ին և նոյեմբերի 14-ին անցկացվելու են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Համայնքներից շատերում սպառվել է ավականու և համայնքի ղեկավարի լիազորությունների ժամկետը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն արդեն հայտարարել է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների անցկացման օրը։ Դեկտեմբերի 5-ին կառավարությունը կկարողանա ավարտին հասցնել նախկին իշխանությունների ղեկավարման ժամանակ սկսած մասշտաբային ծրագիրը։ Արմավիրում միավորվող համայնքների ղեկավարները հանդիպում քննարկումներ են ունեցել միմյանց հետ։ Լուսագյուղ համայնքի ղեկավար Սարիբեկ Կարապետյանը խառնաշփոթ բառով է բնութագրում իրավիճակը։ Դեռ շատ հարցեր անպատասխան են, ու մինչև մեր աչքով չտեսնենք համայնքների խոշորացման արդյունքը, ոչինչ ասել չենք կարող, ասում է Լուսագյուղի համայնքապետը։ Ծրագրի դրական ու բացական կողմերն էլ ժամանակը կբացահայտի։ Մեկնաբանում են, որ բանը համայնքները խոշորացնելուց հետո մեծ բյուջեք ունենա, մեծ ծրագրեր կլինի, մեծ գումարներ ներդրվի համայնքներում, միանգամից տարբեր համայնքներում հիմա առանձին ենք դնում, այն վաղ մեծ գումարով մեծ ծրագրեր կարվի։ Ապագա Ջրարփի, Ջրառատ, Արաքս, Մեծամոր, Հայկաշեն, Գայ, Ակնաշեն, Գրիբոեդով, Խորոնք, Արտիմետ և Արատաշեն։ Սա այն համայնքների անվանումներն են, որոնք միավորվելով Լուսագյուղի հետ կազմելու են մեկ ընդհանուր խոշորացված համայնք, որի վարչական կենտրոնը կոչվելու է Ջրառատ, Արաքս։ Հենց այս խոշորացման համայնքի վարչական կենտրոն ընտրելու թեմայից էլ սկսվում է վիճաբանությունների շարքը։ Բոլոր համայնքապետերն ու համայնքի բնակիչները ցանկանում են, որպեսզի վարչական կենտրոնն իրենց համայնքին առավել մոտ լինի։ Խոշորացված համայնքը խի է, ասենք, ենթադրենք Ջրառատում կամ Ակնաշենում, չի բան, այդ ձևի հարցերը քննարկվել, որի համար ասին լրացուցիչ նորից մենք բան կանենք, այնտեղ կներկայացնենք, ինչ հիմքերով էր, ոնց էր, չհասկացանք։ Ընդհանուր առմամբ մարդիկ, բնակչությունը մտածում են, որ վաղը կարող է տեղեկանքի համար գնա խոշորացած, կենտրոնացած համայնք, բայց բացատրեցին, որ այդպես չի, ասենք, տեղեկանքների բանի հետ կապված համայնքում մնալու է վարչական ղեկավար և օպերատոր, հավելյալելի պաշտոններ կլինի, այդ հարցերի համար կենտրոն խոշորացած համայնք չեն գնալու։ Նման որոշում ընդունելու կառավարության գերնպատակը հետևյալն է. առավել արդյունավետ կառավարում, քիչ աշխատակիցների շնորհիվ։ Աշխատավարձերի հաշվին տտեսած միջոցներով կիրականացվեն լայնամասշտաբ աշխատանքներ։ Լուսագյուղի համայնքապետարանում 7 աշխատատեղ կա։ Համայնքների միավորումից հետո 5-ը կկրճատվի, կմնան միայն համայնքի վարչական ղեկավարի և օպերատորի պաշտոնները, նշում է Սարիբեկ Կարապետյանը, որոնք էլ կզբաղվեն բնակիչներին անհրաժեշտ թղթաբանական հարցերով։ Ճիշտն ասած, ես մասնակցել եմ համայնքների խոշորացման ծրագրի ժողովին, եթե մեր կառավարությունով հաստատված այդ համայնքները, որտեղ խոշորացում եղել են, կատարել են, արդյունքը տեսել են, ինձ թվում է, որ պետք է լավ լինի։ Ճիշտն ասած, ես ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Համայնքապետերը կիմանան, մենք ինչ իմանանք։ Տեղեկացված չէ, այդպես չենք հետաքրքրվել։ Լուսագյուղը միավորվող 13 համայնքներից ամենափոքրն է, համայնքի ղեկավարի խոսքով բազմաթիվ հարցեր դեռ հստակեցված չեն։ Փոքր համայնքները միավորվելուց հետո հաճախ խոշորացված համայնքի ավականիում չեն ունենում ներկայացուցիչներ, ինչի հետևանքով հնարավոր է անտեսվեն իրենց խնդիրները։ Կբարթանան նաև փաստաթղթեր ձևակերպելու և ստանալու գործընթացները։ Չգիտեմ, էլի աստվածը թող լավ լինի։ Եթե լավ ալնելու, մենք ավելի կողք կլնենք, երբ չգիտենք էլի։ Հիմնականում ասեմ, բնակության մեծամասնությունը դեմ է խոշորացմանը, եթե խոպոխությունը լուրջ է, դրա համար չեմ պատկերացնում, դեմ են, չգիտեմ։ Խոշորացվող համայնքների թեման այսքանով չի սահմանափակվում, Արմալուրը կշարունակի հետաքննությունը հասկանալու միավորվող համայնքների բնակիչների և համայնքապետարանների առջև ծառացած խնդիրները։ Հասմիկ Ֆարազյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։